Ում կտայիք ձեր ձայնը, հօգուտ Հայաստանի եք ընտրելու, թե Արևմտյան Ադրբեջանի։ Իհարկե Հայաստան, ինչ Արևմտյան Ադրբեջան։ Մենք պայքարելու ենք, նման բան չի լինելու։ Մի բերեք ադրբեջանցիքին լցեք ստե, միակ երկիրն է, որ լեբ լեցուն ենք հայերով։ Նման կործանման ծրագիր, ասում եմ, անելու է այն մարդը, ով որ գնա Նիկոլ Փաշինյանին ընտրի։ Երբ որ ընտրեցին, ամենավատ բանը լինելու է Հայաստան աշխարհի հետ։ Եթե մեր մեջ հայի այրունը կա, վերջի պահին կարթնանա, կհասկանա, որ երկիր ա կորցնում, որ ինքը հայ ա, չի ծնվել լափ ուտելու կամ կուտակելու համար, հայրենիքը փրկելու համար ինքը ճիշտ ուղու վրա կկանգնի։ Ադրբեջան հասկացողություն ինձ համար գոյություն չունի, դա արեստացին պետություն է, համար մեկը դրան, որին ես բնավ ձայն չեմ կարա տամ։ Միանշանակ Հայաստան, բայց ուժեղ Հայաստանին։ Ունենք մի կարևոր Սամվել Կարապետյան, բարերար մարդ, ով եկել է, ուզում է իր երկրում անի մի հատ շատ լավ բան, էլ չմանրամասնեմ։ Այսինքն, եթե ես բարերարին թողեմ, ձայնը ում տամ։ Եթե մի մարդ իր ունեցած ռեսուրսները օտար երկրում, ասենք, շատ ինչ որ քարոփշո ճանապարհներ անցնելով հասել է շատ մեծ բաների ու մտածում է իր հայրենիքի մասին, մինչև էս քաղաքական թեզերը։ Եթե նման քայլ է գնացել ու բերել է, ուզեցել է երկիրը շենացնի, ծաղկացնի, մի լավ բան անի այս երկրի համար ու իր սեփական միջոցներով, ուրեմն նշանակում այդ մարդը արժանի է նաև ստանձնի Հայաստանի ղեկավարի պաշտոնը։ Չեմ մանում, էլի թուրքին ներել մեկ հանցագործություն նշանակում է արտոնել երկու նորերը նրան, որից այսօր մեծամասնությունը այս ազգին նույն այդ հիմար ճանապարհն ա բռնել, գնում են դրա հետևից։ Թուրքի հետ եղբայրություն չի կարող լինի, որովհետև թուրքը նույն թուրքն է երեկ, այսօր և վաղը։ Պարզ չի Հայաստանի, պարզ չի, որ Հայաստանի։ Ապրում եմ Հայաստանում, պիտի ընտրեմ հօգուտ Հայաստանի։ Ինչ Արևմտյան Ադրբեջան։ Ախր կարդացած չեն այդ մարդիկ, ինչ ասեմ, կարդացած, եթե կարդացած լինեին, Նժդեհը ժամանակին ասեց, եթե մենք կորցնենք Արցախը և Զանգեզուրը, Սյունիքը, դա նշանակում է հզոր տապանաքար դնել հայոց աշխարհի վրա, ոչ թե Հայաստանի, այլ հայոց աշխարհի վրա ընդհանրապես, բայց այս մարդիկ Արցախը չկոտրվեց, Արցախը հանձնեցին, ծախեցին, իսկ հերթը արդեն Սյունիքինն է։ Հետևությունը թողնում եմ ձեզ։ Միանշանակ Հայաստանի, որտեղ յուրաքանչյուր հայ արևմտյան Ադրբեջան ասած հասկացողությունը չի ընկալում, չի ընդունում։ Ես միանշանակ Հայաստանի, կայուն, հզոր եւ անկախ Հայաստանի։